Ես անչափ ուրախ եմ, որ սա արդեն ավանդույթ է դարել։ 5-րդ տարին է, բարեկամների խորհուրդը 6 տարեկան է, իսկ մեր այս միջոցառումը 5 տարեկան է, սա հոբելան է մեզ համար և արդեն ավանդույթ է, սա հրաշալի է, կարծում եմ։ Ինչպես գիտեք, կա հայ օգնության ֆոնդ երեխաների, որը ամեն տարի հունիսի 2-ին այս միջոցառումն է կազմակերպում, որտեղ մեզ տրամադրել են տարբեր ապրանքանիշներ, այսօր ես դարոյինք եմ վաճառում, ուրեմն այս ամենը վաճառքից հետո պարզ է, որ այդ դրամը գնալու է միայն հայ օգնության ֆոնդ, երեխաների ֆոնդն է գնում։ Շատ էնտուզիազմով եմ մասնակցում, որովհետև գիտեմ գոնե մի փոքր ներդրում ունեմ մեր երեխաների համար։ Դե ինչ ոս, դա սա երեխաներին անվիրված, ես ու իմ կոլեգաները սա հաճույքով ենք անում, որովհետև երեխեքին անվիրված, երեխեքի առողջության համար։ Դնա մեր դրամարկում կարող եք նայել ինչքան մեծ գումարներ կան, ասենք 20,000-ից սկսած 10,000-ից, մարդիկ ոչ թե հոտդոգի համար են այդ գումարը տալի, մարդիկ կան, որ գիտակցում են, որ ինչի համար են, դրա համար իրենց չի հետաքրքրում քանակը կամ մի հատ հոտդոգ կամ իրենք գիտեն ու ինչ նպատակի է ծառայելու։ Եվ դա ողջունել է։ Օրինակ քիչ առաջ տոմսեր էինք վաճառում հաշվանդամ երեխաների վիրահատության համար ու շատ ուրախացանք, որ կարողացանք գոնե մի քիչ վաճառել, ամեն դեպքում յուրաքանչյուրս է մի փոքր բանով օգնենք, կարծում եմ այս խնդիրը կլուծվի։ Օբրես Վալիկ ջան, մի հատ պատի կան։ Ահա, տեսնում եք, ինչ հրաշք են, երեխեքը օգնում են, դրանից լավ բան կա։ Շատ հետաքրքիր մտահղացում էր, ինձ թվում է շատ լավ կկատարվես ամեն ինչը։